Բարև ձեզ։ Ինչ ա փոխել ձեր կյանքում այս ջուրը։ Ամեն ինչ։ Շատ լավ բան է։ Չէ, առածկատակի։ Այս տարածքը բարգավաճել է ջրի շնորհիվ։ Իմի բերքը շատացել է, ձեր եկամուտը շատացել։ Մեր եկամուտը այնքան լավ ապացուց։ Գնանք մի հատ իմ բերքը նայի։ Գնանք։ 120 տարի ու տարածքն է այստեղ։ Հերոքի, չէ։ Չէ, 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 այս որտեղ էլն ընտիրա։ Էսի, քաղաքի այգիս է։ Ահա։ Այն կողմը բադրջան եմ տրել։ Եթե չլներ, հիմա մենք ստե չենք ներ։ Չէ, բայց հիմի ջուրը որ կա, դուք էլ պետք է խնդրենք, որ մտածեք կամած-կամած անցնեք ռոկման ավելի խնայող համակարգերի։ Մտածում եմ։ Որտեղ այս նույն ջրի քանակով կարելի է, չգիտեմ, 20-30, ինչքան 40% ավելի։ Պարոն վարչապետ, ավելացրել եմ այգիներս, ծիրան, դերձ ու մտածում ենք այս տարի իրացման խնդիր ունեցել եք։ Իրացման խնդիր ես չունեմ, բայց մտածում եմ արդեն ես իմ ապրանքը սուբլիմացիայի ընթարկեմ, չրի։ Դա շատ հետաքրքիր բան է։ Դա մեզ համար էլ պետական մակարդակով է հետաքրքիր բան է, հետո այդ թեմայով մենք քննարկումներ կունենանք, որ դա էլ պետությանն էլ է հետաքրքիր։ Շատ լավ, ուրախ եմ, բարի օգտագործել։ Շնորհակալ ենք, որ եկաք, պարոն վարչապետ։ Ես նույն ճյուղն եմ, որ օրոքվան ցանցը այնտեղ նայեցինք, որի ցանով երկու ծրագիր այս ճյուղը։ Շնորհավոր ձեր նոր ճանապարհը։ Ես եմ Պաշինյան ջան։ Նկարվեք։